Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է բարձրացի։ Պատմաբան Վենսան Թուկլեր հայերի վերածնունդի եւ ցեղասպանության մասին։ Եթե Արցախին թեման կուզենք բաց բահի, ապա այլ իշխանություններու գարիք կա, Քեղամ Ստեփանյան։ Մեր դադիկները կպատմեն մեր պատմությունը, որ չմոռնանք ինչ են դրած թուրքերը հայ ազգին հետար փիք ու զույյան։ Բռնից դամացած մայրին պատմությունը Սպիտ Հոմադանա ֆիլմի մեջ։ Նյու Յորքին քաղաքապետը կմեղադրվի 100 դեմ իրականացված ցեղասպանության մեջ խոսելու դիմաց Թուրքիային գաշարք ստանալու մեջ։ Հորդան 11-ամյա Արցախցի վրեժին մասին պատմող ֆիլմը ներկայացված է Օսկարին։ Հայերու ասոյուներու եւ հույներու ցեղասպանության թեման դասավանդվի Ավստրալիայի նահանգներեն 1-ին մեջ։ Վենսան Թուկլեր ցեղասպանություններու մասնագետ, հայտնի պատմաբան եւ սոցիոլոգիա եւ քաղաքական գիտություններու կենտրոնի ղեկավար կանաթառնա հայ ժողովրդի վերածնունդի պատմությանը շեշտելով, որ արևմտյան Հայաստանի մեր ցեղասպանությունը երկ մշակույթ հարվեստ ու երաժշտությունը դարձած են հայերու գոյատևման եւ ինքնության վերակառուցման հիմնասյուները։ Թուկլեր կարևոր է, որ հայերն այսօր արգարիք ունի միջազգային աջակցության եւ մենք վարդավոր ենք կանգնել անոնց քով։ Թուկլեր հայ պատմության ամսաթաթ է թուրքերին գործին ուսումնասիրություններու ատեն։ Բաց այդելով Էմիլի Զոլային եւ անոր համախոհներու կարևոր թերակատարությունը բարոյական արդարության պայքարին մեջ։ Անոր ուսումնասիրությունը ներգրավված է Հայաստան անվերջ ցեղասպանություն գիրքին մեջ, վերլուծելով 2020-2023 թվականների արդարությունները։ Թուկլերին հաջորդ գիրքը Հայաստանի երկրորդ 100 դեմ իրականացված ցեղասպանություն արդարության ընթացքը լույս կտեսնի 2025 թվականին։ Արցախի ՄԻՊ Քեղամ Ստեփանյան Պանարոմայի եթերը խոսելով արցախցիներու խնդիրներու մասին շեշտած է հատկապես բնակարանային ապահովումը եւ արժանապատիվ աշխատանք ունենալը։ Այս խնդիրների լուծման պարագայն Ստեփանյանի Արցախի ժողովրդի համար բավականին նպաստավոր իրավիճակը ստեղծվի։ Գուցե նպատակն այն է, որ արցախցիները թողնեն հեռանան, գուցե նպատակն այն չէ, որ արցախցիները մնան Հայաստանի մեջ։ Տրված աջակցությունը կներկայացվի որպես լավություն, իշխանական պատգամավորներու ֆեյքերու կողմեն ուղղված ադելությունն ու խտրականությունը կդարացվի։ Իմ խորին համոզմամբս ասած պետք է Հայաստանի մեջ մնա այդ վերադարձին իրավունքին առաջ մղման համար պետք է Հայաստանի մեջ պահպանել կուր համախմբված հայկականը Արցախի ժողովրդին գորիզը։ Հասխիստ կենսական կարևորություն ունի, եթե ծրվեցան ամբողջ աշխարհով 1-3 տարի հետ վերադարձին իրավունքին մասին շատ դժվար է լալու խոսիլը։ Եթե կան մարդիկ, ովքեր կմտածեն, որ կխոսենք վերադարձի մասին, որ պետք է լա ադրբեջանական բռնապետական ոստիկանական ուժերը վերահսկողության ներքո, ապա չարաչար գսխալվին։ Մենք կխոսենք վերադարձի մասին, որտեղ կլա անվտանգություն եւ արժանապատվություն եւ որը պետք է փոխկապակցված լա ինքնորոշման իրավունքին հետ։ Ես Հայաստանի մեջ չեմ մեծացել, բայց յուրաքանչյուր հայ նման իմ սիրտը սակ ցավա Արցախին համար։ Այսօր մասին Alpha News-ին հեզրույցը Սավ Արփիկ Ուզոյանով ԱՄՆ-ի ժամանած է Հայաստան մասնակցելու Մարդաճանի վերահսկման առողջությանը եւ հայրապետական Սուրբ Պատարագին։ Մեր տատիկ պապիկները մեզ միշտ կպատմեին մեր պատմությունը, որպեսզի չմոռնանք, թե ինչ են դրած թուրքերը հայ ազգին հետ։ Երբ ԱՄՆ-ի մեջ լսեցինք, որ ադրբեջանցիները հարձակված են Արցախին վրա եւ պատերազմ է, ամերիկահայությունը շատ վատ վիճակին մեջ էր։ Ես ինքս Հայաստանի մեջ չեմ ազացած, բայց յուրաքանչյուր հայ նման իմ սիրտը սալ գցավար, երբ կլսեի զոհերու տարածքային գորուսներու եւ հատկապես Արցախին հանձնման մասին լուրը։ Աստված մեզ չի ստեղծել, որ իրար սպանենք, բայց լալով քրիստոնյա երգի նման ցավը մեզ մի անբագաս է նշեց մեր զրուցակիցը։ Հայկական արմատներով մտավորական ռեժիսոր Վավերագրող եւ ընդդիմադիր հայացներով ակտիվիստ Նեգա Հանուսքան Ermin Heberin Gedemit Խթակից Ելեն Քոքչյանին հեզրույցի մեջ պատմած է իր հեղինակած Sweet Home Adana քաղցր տուն Adana 2024 թվական վավերագրական ֆիլմի եւ ֆիլմ հերոսին մասին ու եւս հայ է։ Ուսքան Նեգաուցած է, թե ինչպես է մտ գործեք նարդատության ոլորտ դժվարությունների հանդիպած Թուրքիո մեջ հայերու հետ կապած ուսումնասիրություններու ատեն, ինչպես նաև պատմած Թուրքիո մեջ լանարածում գդած կանցակողության մասին։ Նշինք, որ ուսքան հեղինակած Արկարճամեդաշ ֆիլմը աճանացած է Յովան Վան Թեր Քոքենի նոր տաղանդ մրցանակին։ Հատվածի շարունակությունը կրնակարթրավես Թամիայ Թիվին գայքը։ Նյու Յորքի քաղաքապետ Էրիկ Ադամսի մեղադրական եզրակացությունը ներկայացված Նյու Յորքի հարավային շրջանի դադախազին կողմեն առայ, որ այն Թուրքիայի ղարավարության կողմեն կաշարքի ստացած հայոց ցեղասպանության մասին հայտարարություններ չնելու համար։ Ադամսին կմեղադրեն դավադրության խարդախության եւ կաշառակերության համար։ Կնշվի 2022-ի ապրիլին հայեր դեմ իրականացված ցեղասպանության դայլիցի նախորդին Թուրքիայի ժամանակվա գլխավոր հյուպատոս Ռեյհան Օսկուրն քաղաքապետ Ադամսի տեղակալեն ազգությամբ ադրբեջանցի Ռան Աբոսյանին քանի անգամի աշխիքներ է պահանջած, որպեսզի Ադամս խոսի հայոց ցեղասպանությանը, մատնանշելով որ աչափազանց գայուն հարց է Թուրքիայի ղարավարության համար։ Դադախազները կնշեն, որ Աբավսոն հաստատած է, որ Ադամս հայտարարություն չի ունեցել եւ Ադամսն նման հայտարարության փանդե չի եկած։
Հորդանանի թագավորական կինոհանձնաժողովը Հորդանանահայ կինովը վերակրորդ Սարին Հայրաբեյանի դունս քաղցրա բավերագրական ֆիլմ ընտրած Օսկարի 97-րդ մրցանակաբաշխության լավագույն միջազգային ֆիլմ ավանագարկին մեջ ներգրավելու համար։ Այսօր մասին գայթնի deadline.com-ը ֆիլմի կենտրոնը 11-ամյա վրեժն է, որը կապրի Արցախին Գեղադեսիլ քյուղին մեջ եւ Գերազի ատամնափուշ դառնալ։ Վրեժին կյանքը կտրուն կփոխվի եւ պատերազմը կվերսկսվի եւ անստիպած ընտանիքին հետ կհեռնա Արցախեն։ Պատերազմին ավարտեն ետ կվերադառնա ավերված հայրենիք։ Վրեժ միաժամանակ դիմագային նորթաժանիրողությունները կպատրաստի ապագա մարտերը կպայքարեր տրավաներ ու թեմ ֆիլմ արդեն սադրված է Շեֆիլդին վավերագրական ֆիլմերու հեղինակավոր կինոփառատոնին մեջ, իսկ Երևանյան պրեմիերան գայացած է Ոսկե ծիրան Երևանի 21-րդ միջազգային կինոփառատոնի մեջ։ Հորդանանահայ կինովավերագրող Սարին Հարապետյանը այժմ կբնակվի ԱՄՆ-ին մեջ։ Հաստատված է Ավստրալիայի նոր հարավային Ուելսի դպրոցների մեջ 7-ից 10-րդ հասարաների մեջ պատմության առարկային վերաբերյալ նոր ծրագրին վերջնական տարբերակը ծրագրի կներառի առաջին համաշխարհային պատերազմին, ատեն ավստրալիային քաղաքացիական գործողություններով եւ մարդասիրական օգնության բարտադիր ուսումնասիրությունը։ Առարկան կներթրվի 2027 թվականի, ինչի շնորհիվ նոր հարավային Ուելսին դպրոցներու բոլոր աշակերտները գիմարան հասարակ ավստրալիացիներու եւ նորսելանդացիներու մասին, որոնք մարդասիրական գործունեություն են ծավալած առաջին համաշխարհային պատերազմին ատե եւ մասնակցած են Օսմանյան գաստության մեջ հայերու, ասորիներու եւ հույներու ցեղասպանությունը փրկվածները փրկելու նախաձեռնությունները։ Առարկան ուսումնական ծրագրի մեջ ընդգրկելու որոշումը գացած է այն փանեն երկ, երբ նոր հարավային Ուելսի նորեստիր խորհուրդը միաձայն ընդունած առաջարկը, որը կոչ կնե պարտադիր ուսումնասիրել հայերու, ասորիներու եւ հույներու ցեղասպանությունները եւ ստեղծել թանգարան։ Բացի այդ, ավելի քան 25 ուսուցիչ նամակ է ստորագրած կոչնելով արական երարել ուսումնական ծրագրին մեջ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։